թելից կախված երջանկություն, այսպես է կոչվում Ֆրանսիայի ամենաէմոցիոնալ գրողի Անյես Մարտեն Լյուգանի գիրքը, որը հայերեն է թարգմանվել։ Անյեսը կյանքի գույները կորցրած, հոգով մեռած, դառնացած Իրիսին նորաձևության հանդեպ ունեցած իր կրքի շնորհիվ կարողանում է նոր կյանք պարգևել։ Կլինիկական հոգեբանը եվրոպական ժամանակակից գրականության աստղերից դարձավ, երջանիկները ընթերցում են եւ սրճում վեպով, որը ապրելու հույս ու լույս տվեց վիշտը հաղթահարողներին։ Եվ հենց այդ գրքով էլ եղավ նրա ու հայ ընթերցողի առաջին ծանոթությունը։ Ամեն ինչ սկսվեց իմ վեպի հայերեն թարգմանիչ Հասմիկ Արաքելյանի Instagram-յան գրառումից։ Տեսա եւ ասացի՝ «Վաո, ինձ մոտ առաջացավ զգացմունքների հեղեղ, վեպս շարունակում է ճամփորդել»։ Մեծ ուրախություն եւ հպարտություն եմ ապրում տեսնելով, որ իմ գրքերը հասել են նաեւ հայ ընթերցողին։ Շատ տպավորիչ է նաեւ շփվել թարգմանչի հետ, քանի որ իմ հերոսների հետ նա անցկացրել է ժամեր եւ նրա շնորհիվ են, որ մտքերս փոխանցվում են հայ ընթերցողին։ Անյեսը շարունակում է վերծանել մարդկային հույզերն ու ապրումները, դիպչելով ընթերցողի սրտի ամենանուրբ լարերին։ Նուրբ ու զգայուն սյուժեներով ու երկխոսություններով նրա հերոսներն անմիջապես հարազատ են դառնում ընթերցողին։ Կարծում եմ շատ աշխատանք նույնքդ քո հետ անկեղծ լինելը իմ գրչին հավատարիմ լինելն են ինձ հաջողություն բերում։ Գրում եմ այն, ինչ կա իմ ներսում, արդեն ամեն տարի մի նոր վեպ եմ հրատարակում եւ ամեն անգամ ավելի եմ ներթափանցում մարդկային հոգեբանության խորքերը, նորովի եմ բացահայտում։ Այսպես փորձում եմ նախ ավելի լավ հասկանալ մարտարարացի էությունը եւ ինքս ինձ։ Կարծում եմ հենց սա է, որ գրավում են թերցողին։ Անչափ ուրախ եմ, որ թելից կախված երջանկությունը եւս հայերեն է թարգմանվել։ Շնորհակալ եմ Նյումեգին։ Ֆրանսիա, Փարիզյան բարձր նորաձևություն եւ մի երիտասարդ գին, որն իր մասնագիտական կրքի, ցանկությունների եւ իրական երջանկության համար կռիվ է տալիս։ Անյես Մարտեն Լյուգանը հրավիրում է նոր ճամփորդության իր հերոսուհու հետ, որն ապացուցում է, երբեք ուշ չէ սեփական կյանքը փոխել ու ռիսկի դիմելով գնալ հոսանքին հակառակ։